Բարև ձեզ, այսօր unboxing ենք անելու շատ հետաքրքիր մի տուփ, որի մեջ կա կարևոր եւ հետաքրքիր ապրանք, որը որ ես ձեզ կուզեի ներկայացնել։ Հիմա ցույց կտամ։ Ահա տուփը եւ այն հետաքրքիր արտաքինից թվում, եկեք մի հատ այն բացենք, հասկանանք թե ինչ է, ինչ կա նրա մեջ։ Եկեք հարմարացնենք տեսախցիկը։ Դուրսալի մեջից։ Տոպրակը տոպրակի մեջ, այսպես ասած։ Ահա, այն որ մենք հիմա խոսելու ենք սրա մասին, իրականում այն Samsung Galaxy S4-ի ականջակալ չէ, բայց մի նոր ականջակալ է, որը որ ես ձեզ կուզեի ներկայացնել։ Մի օպը հարմարեց։ Այն իրականում իր մեջ ունի երկու ականջակալ, այսինքն միշտ չէ, որ ամեն տոփում մի հատ է լինում, ակցիաներ են գործել, որ երկու տոփը գնելուց հետո երկու անգամ նվեր են տալիս ձեզ եւս մեկ ականջակալ։ Իհարկե այս սևը չէ այն, այս սևը դնենք մի կողմ, եւ սպիտակի սևը չի էլ աշխատում, պոկվածը, եւ սպիտակի մասին խոսենք։ Իրականում ես աբզորը անելու այսպիսի մի ականջակալների, սա Samsung-ի ձևով է, բայց իր այն Nokia է եղել, բայց քանի որ մենք այս տուփով ստացանք, դրա համար ես սենց unboxing-ը այցի, իսկ այս մի Samsung-ի ականջակալը դուք տեսել եք, եւ թե որ ականջակալը շատ հավանեցիք կամ զգացիք տարբերություն, թե ոչ, կոմենտներում գրեք, եւ այսքանն էր իմ վիդեոն։